Արցախի ժողովուրդն է, սա հասկացանք, բայց հնարավոր էսկալացիայի դեպքում, հա, Արցախի ուղությամբ, ես ուզում եմ հարցնել, արդյոք Հայաստանի Հանրապետությունը ապահովելու է Արցախի անվտանգությունը, արդյոք Հայաստանի Հանրապետությունը շարունակում է մնալ Արցախի անվտանգության երաշխավորը եւ ինչ է լինելու Արցախահայության հետ։ Շնորհակալություն։ Տեսեք, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը Հայաստանի Հանրապետությունը կամ ես ինչու ստորագրեցիք, ներեք, ես եմ մենակ ստորագրել, ուրիշ ստորագրող չի եղել։ Ինչու ստորագրեցի։ Շատ մարդ մի պատճառով ընկալելով, որ այդ իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը չի կարող ձեզ հայտնի հանգամանքների բերումով լինել Լեռնային Ղարաբաղի անվտանգության լիարժեք երաշխավոր։ Եվ հետևաբար պետք էր ստեղծել մի համակարգ, որը երաշխավոր էր Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Եվ համաձայն Եռակողմ հայտարարության եւ համաձայն Եռակողմ հայտարարությունից հետո Ռուսաստանի դաշնային խորհրդի կայացրած որոշման, որով նա Ռուսաստանի դաշնությանը նախագահին թույլ է տալիս զորքեր ուղարկել Լեռնային Ղարաբաղ, այս ամենով արձանագրվել է, որ Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի դաշնությունն է։ Ոչ թե որ Հայաստանը հրաժարվում է դրանից, այլ որովհետև Հայաստանը ցավոք պատերազմի 44-օրյա պատերազմի պարտության պատճառով չի կարող լիարժեք կատարել այդ գործառույթը։ Եվ հետևաբար այս բոլոր փաստարկները իմի բերելով պիտի արձանագրենք, որ իրիսկ ստանձնած պարտավորությամբ Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորը Ռուսաստանի դաշնությունն է։ Մյուս կողմից Լեռնային Ղարաբաղում կա պաշտպանության բանակ, որը Ադրբեջանը փորձում է ներկայացնել որպես Հայաստանի բանակ։ Էլի ուզում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը բանակ չունի Լեռնային Ղարաբաղում, Ադրբեջանը նաև փորձում է հիմնավորել, որ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը պետքա լուծարվի, պետքա գոյություն չունենա։ Լեռնային Ղարաբաղում պաշտպանության բանակը, եթե այդ ցեղասպանության եւ էթնիկ զտման նախապատրաստություն, ես հիմա չեմ ասում, է քաղաքականություն, ես ասում եմ նախապատրաստություններ, ակնհայտ, չկրկնեմ, կառավարության նիստերին բազմիցս հանրադարձել են։ Եթե ցեղասպանության վտանգ չլինի Լեռնային Ղարաբաղի հայության, Լեռնային Ղարաբաղը, դուք պատկերացնում եք, այս նեղ վիճակում միլիարդներ են ծախսում այդ բանակը պահելու համար, այդ մասշտաբ, առնվազն այդ մասշտաբով պաշտպանության բանակ ունենալու կարիք չի ունենա։ Լեռնային Ղարաբաղում պաշտպանության բանակի գոյությունը ամենամեծ ապացույցն է ցեղասպանության եւ էթնիկ զտումների նախապատրաստությունների։ Պարոն Փաշինյան, այսինքն ճիշտ ենք հասկանում, որ հնարավոր էսկալացիայի դեպքում Հայաստանի քայլերը լինելու են Ռուսաստանի միջոցով դիմելու է գուցե Ռուսաստանի եւ Արցախի անվտանգությունը ապահովելու են նաեւ պաշտպանության բանակը, Հայաստանի դերը ո՞րն է լինելու։ Ըստ էության ես արդեն ասացի, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղի անվտանգության նոր ճարտարապետություն է ստեղծվել։ Եվ դա ստեղծվել է նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրով, Ռուսաստանի Դաշնության դաշնային խորհրդի կայացրած որոշման, որոնք հրապարակային փաստաթղթեր են։ Եվ այո, Ռուսաստանի Դաշնությունն է ստանձնել Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորի դերակատարումը եւ Եռակողմ հայտարարությամբ եւ քաղաքական մակարդակում եւ այդ դերակատարումը պետք է կատարի Ռուսաստանի Դաշնությունը։ Շնորհակալություն։
Գևորգ Թոսնյան, Սիվիլնետ, նախ իմ գործընկերներից ներողություն եմ խնդրում, որ ժամանակը չարաշահում եմ, պարոն Փաշինյան, բայց դուք ընդհանուր դահլիճին հարց ուղեցիք, ով է բնակարան առել, ու ես էլ մեկն եմ, ով առել է այս տարվա փետրվարին, ու ես իմ օրինակով փորձեցի նոր համեմատություն անել, հետքը գրել է, որ պարոն Պապիկյանը բնակարանը առել է նախորդ տարվա հուլիսին $1,019, ես թեև այս տարի